դարձյալ վստահվեց Գագիկ Դաղբաշյանին։ Արմենտինին է գնդակով, հեռար արված և Արամ Հայրապետյանը հեռացնում է գնդակը, առաջին վտանգավոր պահը, առաջին դիպ։ Եդիգարյան, Մանուչարյան, արված հրաշալի էր, շատ լավ խաղ, դիպուկ հարված կատարել, իսկ հիմա վտանգավոր հակագոյի հնարավորություն, Այվազյանը գնդակը փոխացում է տուգանային հրապարակ և այստեղ չկար այս դրվագում ոչինչ, անաշվենը կատ փոխանցում կատարեց Արտակ Եդիգարյանը եղբորը, Եդիգարյան և այստեղ բրավո Տարոն Ոսկանյան, Արմենտինի Արտուր Եդիգարյան, արված և Արամ Հայրապետյանը որսում է գնդակը։ Ինչպես նշեցի Նարեկ Պետրոսյանն է հերավիրվել հավաքական, վտանգավոր է տանկով ուշացրեց փոխանցումը, ինչի համար չկատարեց փոխանցումը տանկովը։ Եդիգարյան, արված և Արամ Հայրապետյանը փորձեց որսալ գնդակը, բայց հետո ստերևույթին հասկացավ, որ Մանուչարյան վտանգավոր էր, Եդիգարյան վաչեր, արված և գոլ, ինչպիսի գոլ եղինակ դարձավ Էդգար Մանուչարյանը, ուշկու շշտակի արվացով Էդգար Մանուչարյանը դարձավ գոլ եղինակ, լիշիչին խապեց Ոսկանյան, շատ լավ փոխանցում էր, Եդիգարյան, ինչ արված էր, վաղուց չի արված էր, այսպես մեկնարկաց եմ երկրորդ կեսը, և կիչ ենց կարելի ծանոթանալ, Տարոն Ոսկանյան, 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 ուշացրեց Տարոն Ոսկանյանը, Եդիգարյան, արվածը շեղեր, առաջին շրջանում Վանացը հաղթել էր Նալաշկերտին 1-0 հաշվով, Ադամու Աբդուլայի գոլի շնորհիվ կոբզար, Արեղամյանը գնդակ տուղարկում է տուգանային հրապարակ և Չանչարևիչը հասնում է գնդակին, վերջում է այսպես Մանուչարյան, շատ գրագետ էր դեպի աչ կարելի էր դեպի Արտուր Եդիգարյանը, բայց նախատը արված և այստեղ Ալեքսանդր Գլիշիչը չկարողացավ դիպուկ հարված, ոչ, այս փոխանցումն է լավը չէր, Ալբերտ Աջիբեկով, Հագրոս Տանոևիչ և բրավո Օգնեն Չանչարևիչ, եվս մեկ անկյունային, ինչ, ներողություն հերկե ոչ թե, կոբզարն էր էլ Կագրոն, այո, ուխանցում Այվազյան բարցր է ստացվում, դիպի աչ, Այվազյան, վտանգավոր է և Չանչարևիչը որսում է գնդակ, այսա արդեն Այվազյան, գլխավոր մրցավարը, հարված Չանչարևիչ, վերջապես ինչ-որ մի բան տեսանք երկրորդ կեսում, մեծագույն դժվարության պրկվեց Ալաշկերտ այս դրվագում, դեպիք բոդոն, եվս մեկ շանց, արված և գոլ, բանասավը սարեցնում է անդիպանաշիվը, ինչ է ես ասում,
ստանդա Եվ վերջ, ավարտված է հանդիպումը Ալաշկերտ Վանանց 1-1, զուգահեռաբար ընթացող խաղում 2-0 հաշվով Արարատ Արմենյանը հաղթեց Արցախին